Դա գլխավոր խնդիրը որն է, որ Հայաստանը պաշտպանապես 3-2 հաղորդագրությամբ նշել է, որ որևէ դիրքի, հայտնի դիրքի նկատմամբ վերահսկողություն չկա, իսկ ամենատարածված խորհուրդը հայտարարություն է տարածում, թե 4 դիրքից ադրբեջանցին դուրս են եկել։ Իսկ ինչու չեն հայտնում, քանի դիրքում են եղել ադրբեջանցիները, որ 4 դիրքից էլ դուրս են եկել։ Օրինակ գիտեք, շատ դեպքերում միգուցե օգտվում են որոշ մարդկանց պարկեշտությունից, շատ դեպքերում իրավիճակի մի քիչ ավելի մոտ գտնվելու հանգամանքից, և նրանից որ շատ չենք խոսում այն մասին, թե ինչ է իրականում տեղի ունում, և սահմանագծի և առհասարակ զինված ուժերում, բայց իշխանությունը այս լկտիությունը, որը դրսևորվում է, և պաշտպանության նախարարի, և գլխավոր շտաբի պետի, և անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները և վարքագծերով, իրականում Հայաստանի Հանրապետության պետականության գերեզմանական են դնում։ Ինչ են երեք խաբել մոլորացնել հասարակությանը, որ իրականում տեղի ոչ մի բան տեղի չունեցա։ Այն դեպքում, երբ որ բազմաթիվ զինծառայողներ, մարդիկ, ովքեր կապված են այդ հատվածները տեղել, տիրապետել են լրիվ հակառակ տեղեկատվության, հակառակ այն տեղեկատվության, որը տրվել է պաշտոնական գերատեսչությունների կողմից։ Ինչ են սահմանը փակելուց մի քանի ժամ առաջ ընդհանրապես տեղեկացնում, որ կապան ճակատային ճանապարհ հատվածում անցակետ է դրվում։ Այն դեպքում, երբ որ դրանից օրեր առաջ նրա մասին խոսում էր, տարբեր իշխանական ֆունկցիոնալներ հայտարարություններ էին անում, փորձում էին հերքել նման բանի հավանականությունը, չեմ խոսում դեռ այն մասին, որ մենք խոսում ենք քաղաքական, ռազմավարական, դիվանագիտական տապալումների, սրանց ամեն մի նախադասություն սկսում է ինչ-որ ասֆալտից, բարձրակարգ ճանապարհից և այլն։ Մենք խոսում ենք հայերենի կորստի մասին, սրանք խոսում են այդ կորսված հատվածները շրջանցող ճանապարհների մասին։ Գիտեք, համ փորձում ենք քննարկում ստեղծենք, համ փորձում ենք նաև բովանդակություն ուղղել հանրությանը, բայց մյուս կողմից ոչ շրջում ենք, վերադառնում ենք այն նույն կետին, որ մեկ է, այս իշխանության պաշտպանության պայմաններում որևէ լավատեսական բան ակնկալել, որևէ ոլորտում մենք ուղղակի չենք կարողանալու։ Եվ այո, մենք Երևան թդեի լրագրողից եւ շնորհակալություն նորից Սյուզի Բադոյանին եւ Կապանի ընտրությունները լուսաբանելու եւ զուգահեռաբար ցույց տալու այդ ամբողջ արհավիրքը, ինչ կատարվում էր այդ ճակատային սահմանին, այդ մայրուղուն, երբ որ պաշտոնական ատյանները համառորեն հերքում էին, եւ պետական լրատվամիջոցի լրագրող ասում էր, ես ահա այսպես հանգիստ խաղավ անցա այս ճանապարհով, ինչևէ կան հարցեր։ Դե հիմա ինձ շատ քիչ այդ ամենը մոռացեք, այս մարդիկ դրանք, այս մարդիկ Շուշին հանձնելն են խաբում, ինչ եք ուզում ես ասել։ Ամսի 5-ից գիտեինք անգամ։